Ասում են, ճիշտ է, որ Սամվել Կարապետյանը որոշել է բոլոր փոքր բիզնեսի ներկայացուցիչներին ազատել հարկերից։ Այո, ճիշտ է։ Հայաստանում գործող բոլոր փոքր բիզնեսի ներկայացուցիչները ազատվելու են հարկերից։ Հարկերից, շրջանառության հարկից ազատվելու են կրպակները, փոքր խանութները, ազատվելու են վարսավիրանոցները, ազատվելու են ավտոլվացման կետերը, ազատվելու են բոլոր ծառայություններ մատուցող փոքր ընկերությունները։ Եվ սա կարևոր քայլ է։ Այստեղ կա տնտեսական նպատակահարմարություն։ Գիտեք ինչու ենք մենք դա անում։ Առաջինը, որ այս ընկերությունները սկսեն մեծանալ, որ այս միջոցները, խնայած միջոցների հաշվին նրանք նոր աշխատատեղ ստեղծեն, նոր մարդիկ ներգրավեն, որ մենք հաղթենք գործազրկությունը Հայաստանում, քանի որ գործազրկությունը աղքատության հիմքն է։ Բայց ինչ հարց են մեզ տալիս, ասում են, իսկ ինչպես է բյուջեն այդ դեպքում դիմանալու։ Շատ լավ հարց է, շնորհակալ ենք, որ տալիս եք, բայց մի տարօրինակ թիվ ասեմ ձեզ։ Հայաստանում գործող ընկերությունների 70%-ը վճարում է հարկերի ընդհանուր բյուջեի ընդամենը 2.5%-ը։ Այսինքն, ամբողջ փոքր բիզնեսը շրջանառության հարկով հարկվող վճարում է ընդամենը մեր բյուջեի 2.5%-ը։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ մենք ոչ թե 2.5% ենք գտնելու եւ ավելացնելու, այլ մեծ բիզնեսի եւ տարբեր տնտեսական ծրագրերի հաշվին տասնյակ տոկոսներ է բյուջեն ավելանալու եւ չի լինելու փոքր բիզնեսին հարկելու կարիքը։